Սիրելիներ, բավական հախուրն և բուրն կերպով քարոզարշավը ընթացավ մեր մարզի շատ համայնքներում, համայնքապետի և բավական ընտրությունների հետ կապված, և այդ գործընթացը, այդ մրցավազքը մոտեցավ իր ավարտին։ Անշուշտ երբեմն քարոզարշավը խախտեց էթիկայի սահմանները, բայց հիմնականում կարծում ենք, որ քարոզարշավի մասնակիցները, թեկնածուները և Գյումրի քաղաքում, և մյուս համայնքներում կարողացան ճիշտ կերպով ներկայացնել իրենց մոտեցումները առանց դիմացինին կամ ուրիշներին վիրավորելու։ Բայց հիմա ամեն ինչ արդեն վերջացած է, պետք է փակել այդ էջը, նույնիսկ վիրավորանքները մոռանալ։ Առջևում մեկ օր ունենք խորհրդացելու, մտորելու, որոշելու, և հոկտեմբերի 2-ին պետք է մոտենանք քվեաթուփերին, մեր քաղաքացիական պարտքը կատարելու, և ոչ միայն քաղաքացիական պարտքը կատարելու, այլև որոշելու, թե ինչ ապագա և ինչ հեռանկար ենք մենք նախընտրում մեր համայնքի համար։ Անշուշտ կենտրոնական տեղ զբաղեցնում է Գյումրի համայնքապետի ընտրությունը, որտեղ 11 կարող ենք ասել թեկնածուներ կան, բայց անշուշտ մյուս բոլոր համայնքներում էլ պակաս կարևոր չեն համայնքապետների ընտրությունները և նրանցից ակնկալված լուծումները և ապագա անելիքները։ Այնպես որ բոլորս պատասխանատվության պետք է մոտենանք, ինչպես ասացի, պետք է մոռացվեն անցած 3 շաբաթների ընթացքում թույլ տրված նաև սխալները, սխալ արտահայտությունները, սխալ պահվածքները, և յուրաքանչյուրս պետք է իրոք ամբողջական վերլուծություն կատարենք, և այդ վերլուծականի գիտակցումով, բայց պատասխանատվության զգացումով, և մեր համայնքի նկատմամբ պատասխանատվության զգացումով, մեր ապագայի, մեր երեխաների ապագայի նկատմամբ պատասխանատվության զգացումով պետք է մոտենանք քվեաթուփին և մեր ընտրությունը կատարենք։ Մենք, իբրև հոգևոր առաջնորդ, ձեզ չենք ուղղորդում և չենք թելադրում այս կամ այն կողմ, բայց ձեզ թելադրում և ուղղորդում ենք մոտենալ խղճի մտոք, ոչ թե նեղ մտածումներով առաջնորդված, ոչ թե շահադիտական նկատառումներով, անձնական, ընտանեկան խնդիրներով պայմանավորված, այլ քաղաքի լայն տեսիլքը և տեսլական ունենալով, կամ համայնքի լայն պաստարը ունենալով մեր հայացքի առաջ, ապագան ունենալով մեր հայացքի առաջ, մոտենանք և մեր ընտրությունը կատարենք, և նաև անշուշտ հորդոր բոլորին, նաև իշխանություններին, որ թույլ տան, որպեսզի ժողովուրդը իրոք անկաշկանդ, առանց որևէ պարտադրանքի, թելադրանքի, ուղղորդումի, առավել ևս առանց դրամական միջոցների պտույտի, կարողանա ազատ և ինքնուրույն իր որոշումը կայացնել, և դրանով համայնքապետերը Գյումրիում կամ այլուր կլինեն ավելի պատասխանատու, ավելի ազատ, ավելի գիտակից, ուստի անհրաժեշտ է, որպեսի մենք բոլորս ապահովենք մեր ժողովրդի ազատ և անկաշկանդ ինքնարտահայտությունը քվեարկության միջոցով, որպեսի այդ ճանապարհով ընտրված համայնքապետներ ունենա պատասխանատվության և պարտականության լիարժեք գիտակցություն, ոչ թե մտածի այլևալ մարդկանց
եւ այլեւայլ ուղղություններին բավարարելու մասին, այլ քաղաքը եւ համայնքը շենացնելու, մեծացնելու մասին։ Արդեն իսկ դժվար ժամանակահատված ենք ապրում։ Մեր հանրապետությունը լուրջ մարդահրավերների առջև է կանգնած եւ յուրաքանչյուրիցս ակնկալվում է ջանքի եւ ճիկի բրկում, որպեսզի կարողանանք դուրս գալ այս ծանր եւ տնտեսական եւ հոգեբանական վիճակից։ Ուստի շատ կարեւոր է, թե հոկտեմբերի 2-ին համայնքապետերի ընտրությունները ինչ մթնոլորտի մեջ կանցնեն եւ ինչ մթնոլորտի մեջ կկայանան եւ ովքեր կընտրվեն համայնքապետ։ Դրանով պայմանավորված կլինի ժողովրդի հոգեբանական, հոգեբարոյական վերելքի կամ վայրեջքի հնարավորություն։ Ուստի եւ պետք է անել ամեն ինչ, որ ժողովուրդը զգա իր պատասխանատվությունը եւ այդ պատասխանատվության գիտակցությամբ մոտենա եւ դրանից էլ քաղի այն արդյունքները, որ ակնկալում է, ոչ թե քաղի կեղծված ընդրությունների դառը պտուղները։ Այնպես որ ժամանակահատվածը ավարտվեց քարոզարշավի, դարձյալ մեկ անգամ ևս կրկնում եմ վաղը յուրաքանչյուրս ուշի ուշով եւ լրջորեն քննենք եւ քննարկենք մեր անելիքը եւ հոկտեմբերի 2-ին բոլորս ամբողջական պատասխանատվությամբ անտարբեր չգտնվենք, ոչ ոք անտարբեր չգտնվի, այլ բոլորս գնանք եւ մեր տեսլականը ներկայացնենք քվեի միջոցով։ Թող շենանա մեր քաղաքը Գյումրին, թող շենանան մեր բոլոր համայնքները Շիրակի մարզում եւ ընդրվելիք համայնքապետերին եւ ավագանու անդամներին էլ մեր լավագույն բարեմաղթանքները եւ օրհնությունները։ Իսկ չնդրված, այսպես ասած, պարտված տեխնազուներին էլ համբերություն, ուշկարողություն հաջորդ ընտրություններին դարձյալ մասնակցելու եւ թերևս հաջորդ ընտրություններին հաղթելու համար։ Թող ոչ մեկը որևիցե մեկի ընդրությամբ իրեն պարտված եւ նվաստացած չզգա։ Շահելու է վերջ-վերջում մեր երկիրը, շահելու է մեր քաղաքը, շահելու են մեր համայնքները լավի ընդրությամբ։ Ուրեմն պետք է ընդրվի լավերի մեջ ամենալավ։ Առաջ ուրեմն դեպի լուսավոր Գյումրի, լուսավոր համայնքներ, դեպի լուսավոր Հայաստան։